Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Նախագահը հայտարարել է, որ սպասում է օր ասելու Զանգեզուրի միջանցքի բացելու։ Ըստ էության այս հայտարարության ֆոնին նաև երեք մերժեցին այսօր օրակարգում չգրվեց այդ սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների ուլիսներում իրականացվում։ Ամբողջ հարցը հենց դա է, որ գործադիր իշխանությունը եւ քաղաքական մեծամասնությունը իրենց պահում են անպատասխանատու եւ հայրենիքի ազգի համար միայն սեփական փոքր խմբակով որոշում կայացնելու վիճակում։ Հարցն այն է, որ այ հենց այս հայտարարությունը պետք է օգտագործվեր, որպեսզի ոչ միայն պատասխան տրվեր Ալիևին եւ նրա նմաններին, այլ նաեւ հստակ համահայկական ուժի համախմբման ուղված գործողություն պետք է իրականացվեր։ Հայտարարության տեքստը, եթե դուք նայեցիք, ընդ որում լրամշակված տարբերակը այսօր մենք նաև շրջանառության մեջ կդնենք եւ դեկտեմբերի 14-ին, ինչպես նախապես ասել էինք, հրավիրելու ենք արտահերթ նիստ։ Հիմա քննարկենք նաև մեր մյուս գործընկերների հետ ավելի հարմար ժամի կամ օրվա հետ կապված, բայց առաջիկայում դա լինելու է։ Եվ այս նախագծում շատ հստակ պահանջ կա։ Ինչ կոչ պահանջում է Հայաստանի գործադիր իշխանությունից, որպեսզի զերծ մնա որևէ համաձայնությունից, բանակցությունից, որտեղ կխախտվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր անկախության հռչակագրով ամրագրված հայ ժողովրդի հավաքական կամքը, Արցախի ժողովրդի ինքնորոշման երաշխավորված իրավունքի իրացումը, Արցախի Հանրապետության տարածքների օկուպացիան կդատապարտվի եւ պահանջներ կառաջադրվեն։ Հիմա քանի որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, գործադիր թե պարլամենտական մեծամասնության, որը վախեցած իշխանություն է, թշնամուց վախեցած, եթե այլ հանցակազմ չկա, ապա առնվազն այս վախեցած իշխանությունից սпасել, որ ինքը հերոսություն պետք է գործի, ուղղակի անիմաստ է։ Եվ այս հայտարարության նպատակը նաև դա է, որ հայ ժողովուրդը իր հավաքական կամքն է ասում, թե ինչպես է ինքը պատկերացնում։ Դավաճանյանն ասում էր, որ զգայուն հարցեր են ըստեյության շշափվելու, այդ զգայուն հարց եւ մեղադրանք կա կառավարության անդորդության համար, ըստեյության իրենք չեն մեղադրան, որովհետեւ ոնց կստորագրեն կամ ոնց համաձայնություն կտան մի իշխան։ Հիմա ես ասեցի, զերծ մնալ։ Եթե դա մեղադրանք է, որ թող մեղադրանք ընկալեն։ Ինչ է նշանակում մեղադրանք։ Այսինքն երբ որ դու ասում ես նույն միջազգային իրավունքի Վիեննայի կոնվենցիայի համաձայն, ասում է երկիրը պետք է հայտարարի, որ օրինակ իր նկատմամբ գործադրվել է ուժ կամ դրա սպառնալիք եւ որի ազդեցությամբ որոշակի պարտավորությունները երկիրը վերցրել, ապա դա համարվում է առ ոչինչ։ Հիմա այս հայտարարությամբ մենք ի սկզբանե ասում ենք, որ եթե որևէ պայմանավորվածություն, որևէ բանակցություն, որևէ համաձայնություն, եթե կծնվի դրա հիման վրա, իմացեք աշխարհ, իմացեք միջազգային հանրություն, որ դա առ ոչինչ է, հայ ժողովրդի համար չի կարա պահանջ պարտադրանք սահմանվի։ Հիմա տեսեք, ներողություն, հիմա տեսեք, դրան հակադրել, որ դա զգայուն թեմա է, նշանակում է, որ մարդիկ պատրաստ չեն հայրենիքը պաշտպանելու։ Բայց ասում են, որ չէ, տեսեք, այլ բան է ասել, այլ բան է գործողությունը, հա, հետո այդ արտահայտությունը իմ դուր ընդհանրապես չի գալիս, որովհետև ի՞նչ է նշանակում միջանցք։ Հա, այդ նախ դրա սահմանումը չգիտեմ ոչ ոք ինչ է։ Ոչ ոք, եթե կալ այդ մանիպուլյացիան կբացատրեք, պարոն Մինասյան, մանավանդ տեսագետ եք, կասեք միջանցք եւ ճանապարհներ, դրանց տարբերությունը ո՞րն է։ Հասարակությունը անընդհատ սկսում է մեզ համոզել, որ Փաշինյանը չի խաբում, նորից մանիպուլյացիա անում ընդդիմությունը։ Դե հենց մեկ էլ այդ պահանջն եք դնում, ասում եք մի հատ բացատրեք, թե դրա տարբերությունը ո՞րն է, կամ տնտեսագետը իդեպ կապ չունի, ես նաև իրավաբանել եմ, բայց ոչ իրավական, ոչ տնտեսագիտական կատեգորիաներում չկա այդպիսի տարանջատումներ, հա, գոյություն ունի ճանապարհ կամ հաղորդակցության ուղիներ, արտահայտություն, որը կարող է լինել մեկ ճանապարհ, կարող է լինել 10 ճանապարհ, կարող է տարբեր տրանսպորտային միջոցների համար օգտագործվել եւ որը կարող է բնթագրվի հենց միջանցք արտահայտությամբ։ Ռուսերենով կարծեմ Պուտինը միջանցք էր գործածել, ռուսերենով։ Հիմա հարցը հենց սա է, որ մենք կանգնել ենք բախտորոշ մի իրավիճակի առաջ, երբ որ Հայաստանի գործող իշխանություններից պահանջում ենք հստակ
որ իրենք էլ հայտարարեն միանալով մեզ, իբրև Հայաստանի Հանրապետություն, հայտարարեն, որ չի կարող լինել որևէ նման համաձայնություն, որը ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը կարող է խախտել կամ փորձ կարվի այդպիսին։ Հիմա դուք ասում եք միջազգային հանրությանը կամ աշխարհը ծանոթի, աշխարհը շատ բան է ծանոթ, բայց երբ որ քո երկրից լսում է ոչ մի ձայն, ոչ մի գնահատական, ոչ մի դատապարտում, ոչ մի պահանջ, աշխարհը ասում է դե լավ է, այնտեղ ուրեմն իրանք իրար հետ լավ են լեզու են գտել։ Այս անգամ էլ խորին չեն գտնվելու հայտարարության ճակատագիրը, պարզ է ինչ է լինելու ուսպեյության, ինչի, այսինքն, ինչի վրա է հույսը, սա կարող է կանխարգել ինչ լինել, թե հերթական անգամ պարզապես խորհրդարան։ Հանջան, մեր հույսը նախ եւ առաջ մեր ժողովուրդն է, հա, մեր ժողովուրդն է, որ պետք է ի վերջո աչքերը բացի, պետք է հասկանա, որ սա ոչ թե իշխանության պարզապես կռիվ է, սա հայրենիքի լինելության կռիվն է։ Հայ ժողովուրդը ապրելու է այս տարածքում, թե չի ապրելու։ Սա հայ ժողովրդի հայրենիքն է, թե չէ։ Եվ այս մեր գործողությունների նպատակը ի վերջո բացել է աչքերը։ Ի վերջո մարդիկ, որը որ առաջնորդվում են այն տրամաբանությամբ, չեմ էլ ուզում նույնիսկ դրան վկայակոչեմ այդ կնոջ տրամաբանությամբ, հա, երբ որ իր համար թուրքը, չեմ ուզում նույնիսկ անդրադառնամ այդ թեմային, որտեղ դա այնքան ատելի, այնքան ան բացատրելի է, որ այսօրվա իշխանությունների պարագայում շատերը դա նորմալ են համարում, ես աննորմալ եմ համարում նույնիսկ այսօրվա իշխանության պարագայում։ Հիմա մեր հավաքական կամքը, մեր հավաքական ազգային գիտակցությունը մթագնել է այս գործողությունների նպատակը, մեր որ մենք ձեռնարկում ենք որպես պարլամենտական ուժ, օգտագործելով գործիքակազմը, նաև մեր հանրությանը համախմբել է ամենի շուրջ։ Հայտարարության նախագծի վերաբերյալ նաև հանրային խորհրդարանական լսումներ էր հրավիրվել։ Դուք տեսաք, որքան արտախորհրդարանական ուժեր, մտավորական, գիտական հատվածի, զինվորական հատվածի ներկայացուցիչներ արտահայտվեցին, առաջարկներ ներկայացրեցին, ըստ էության, այս հայտարարությունը նաև այս հատվածի, այս մարդկանց մոտեցումները արտացոլող հայտարարություն է, սա միայն քաղաքական ընդդիմության պարլամենտում գտնվող հայտարարության նախագիծ չէ։ Հետևաբար ինչ է նշանակում ուղղակի օգտագործում եք որպես գործիք, թե չէ։ Ոչ, մենք օգտագործում ենք, որպեսզի կարողանանք հավաքական կամքը մեր ժողովրդի ներկայացնենք այստեղ։ Այն ինչ որ իրանք հիմա անում են, ամեն մեկը ելնում է հերթով, ելույթ է ունենում եւ փորձում է ինչ որ գնահատական տալ, դա նշանակում է իրանք էլ են հասկացել այս հայտարարության կարևորությունը, անհրաժեշտությունը, եւ քանի որ ունեն մեկ կետից տրված հրաման, հրահանգ չանել դա, կամ եթե առերևույթ դավաճանական ինչ-որ գործողությունների պատճառ է դա, ամեն կերպ փորձում են արդարացնել եւ հերթական մանիպուլացիան անել հանրության շրջանակներում։ Հիմա միջանցքի եւ ճանապարհի տարբերությունը չկա, ապաշրջափակմանը որևէ մեկը դեմ չի առնա։ Տեսեք, դուք որևէ միջազգային իրավական փաստաթղթում կամ տնտեսագիտական որևէ փաստաթղթում չեք գտնի միջանցք, սկսած կարիդորից ավարտված բան, չկա, տեսեք, դա ինքը քաղաքական տերմինաբանության մեջ կարող օգտագործի, բայց գետնի վրա, հողի վրա, դա ինձ Փաշինյանը մանիպուլյացիա անում, այո, միանշանը, հակառակ դեպքում ինքը պիտի բացատրի, չէ՞, լավ, ի՞նչ է ինքը պատկերացնում, կամ Ալիևն իրան ի՞նչ է ասել, միջանց կասելով ի՞նչ է հասկանում ինքը, թող էլի հրապարակը, ասում են միջանց չպիտի լինի, ի՞նչ նկատի ունեն, դե ես չգիտեմ, հակադարձողներին պետք է հարցնել, դուք օրինակ հարցրեք, չէ, մենք լսեք, մենք շատ բարձ բան ենք ասում, ասում ենք, արի տեսնենք, ի՞նչ է առաջարկվել, ի՞նչ են պահանջում, հիմա տեսեք, հիմա տեսեք, բերեմ մի քանի օրինակ, հա, եթե, չնայած չեմ ուզում հրապարակային բերել այդ օրինակը, բայց լավ, ենթադրենք, թե Հայաստանը իր բազմաթիվ ուղություններով ճանապարհներ է տալիս Ադրբեջանի, կտրտված, այսինքն կտրտված, եվ այդ արանքներում ընկած Ադրբեջանը սկսում է իր վերահսկողական գործառույթներն իրականացնել։ Հիմա դրա անունը ի՞նչ եք դնում։ Ինչ ուզում եք դրեք դրա անունը, դա նշանակում է Հայաստանը բզկտել, Հայաստանը մասնատել, Հայաստանը ոչնչացնել, անունը ի՞նչ ուզում եք դրեք, Ալիևը կդնի միջանց, Նիկոլ Փաշինյանը կդնի ճանապարհային ենթակառուցված, Պողոս Պետրոսը կդնեն չգիտեմ ինչ անուն, ի՞նչ կարևոր է։ Չէ, Անջան, ես ուզում եմ, որպես մենք հիմա խոսենք, որպես ոչ թե որ դուք լրագրող եք, սուր հարց եք տալիս, ես արձագանք եմ միանգամից ամեն ինչ մեղադրելով սրանց, որի տեղն էլ կա, հիմնավորումն էլ կա, բայց
տրամաբանության մեջ խոսենք, հա, տրամաբանությունը հետևյալն է, այսօր Հայաստանին ներկայացված է թուրք-ադրբեջանական եւ ծարեղ իսլամիստական կողմից այնպիսի պահանջ, որը վերացնում է հայ ժողովրդի գոյությունը այս տարածաշրջանում։ Դրան դիմագրավելու ռեսուրսը արտաքին եւ ներքին։ Արտաքին անվտանգության համակարգը մեր ռազմավարական գործընկերները պետք է լինեն, ներքին անվտանգության մեր համակարգը մեր բանակը պետք է լինի, որը պետք է վերակառուցվի եւ ժողովուրդը իր դիմադրողականությամբ, իր դիմադրությամբ։ Հիմա այս երկուսի ուղղությամբ էլ այս իշխանությունը քայլ չի կատարում, հակառակը անդա թուլացնում է։ Մեր ասած հետեւյալն է, որ եթե այս երկու դիմադրությունը դու չունեցար, այս երկու ճակատով չկարողացար բանալ, ինչ ուզում ես խոսի, կարա սուր հարցեր տաս, սուր պատասխաններ ստանաս, ոչ մի օգուտ չի տա։ Դրա համար ըստ էության մեր պահանջը շատ պարզ է։ Այսօր հասարակության մեջ այն ատելության մտնելով, որ սերմանվել է նախ եւ առաջ այս իշխանության կողմից, դա պետք է հաղթահարվի։ Հաղթահարման մի տարբերակ կա։ Հայ ժողովուրդը պետք է համախմբվի հայոց փրկության հարցի շուրջ։ 14-ին։ Հիմա մյուսը նույն գերիների թեման, ռազմագերիների եւ այլն։ Տեսեք, մենք պահանջել էինք հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցով քննարկում, չէ՞։ Անցյալ հերթական նիստերի ժամանակ մենք տեսանք, թե ինչ նախորդեց դրան, երբ որ Ալեն Սիմոնյանը, խախտելով սահմանադրությունը, օրենքը, կանոնակարգը եւ այլն, ուղղակի մերժեցին արտահերթ նիստ հրավիրելու հարցը, որից հետո մի հատ էլ հոխորտանք սկսեցին։ Մեր պատասխանը հետևյալն է եղել։ Մենք ասել ենք, քանի այս վարկագիծն եք դուք դրսևորում, հա, անիմաստ է ձեր հետ ինչ-որ թեմա քննարկել, եւ սա նախազգուշական գործողություն է, որ մենք չենք մասնակցելու հերթական նիստերին, թեև 3 հարց ունենք, եւ կանոնակարգն էլ ասում է, որ այդ հարցերը, եթե հիմնական զեկուցողը չկա, հետաձգվում է։ Բայց իրանք ինչ արեցին, վերցրեցին հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցը, որոշեցին, որ պետք է անցկացնեն փակ։ Եթե փակ դրա հանրային հետաքրքրությունն էլ, ո՞րն է։ Հանրային կարծիք էլ ո՞նց պիտի ձևավորվի։ Ներողություն, երկրորդը, մենք ասել ենք, հրավիրեք Նիկոլ Փաշինյան պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար, կանչեք, որ այդ մարդիկ ուղիղ պատասխան տան այդ հարցերին։ Իրանք ասում են, մենք ուղարկել ենք, չգիտենք ով կգա։ Է, ով պիտի գա։ Անցյալ անգամ մենք տեսանք փակ նիստի ժամանակ եկել էին մարդիկ, որոնք բացարձակ չէին կարողանում ոչ մի հարցի պատասխանել։ Եվ վերջապես երրորդ կարևոր շեշտադրումն էլ, ի վերջո, եթե դու փակ ես անում, այդ մարդկանց չես կանչում, հարազատներից մարդ չես կանչում, իմաստը ո՞րն է, այսինքն մտնեմ ձեր այդ սենյակում, ի՞նչ քննարկեմ, ոչ դուք եք տիրապետում տեղեկատվությանը, ոչ էլ կարողանում եք հարց լուծեք, ու ձեր ուշք ու միտքը, հայացքը սևեռել է կառավարությանը, թե կառավարության ղեկավարը փռշտա, որ վազեք ասեք առողջություն կամ ի՞նչ, այս ձևով հնարավոր չի առաջ գնալ, մեր պահանջը դա է եղել։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը կապիտուլյացիոն ակտից հետո 4-5 ակտով նորից հանձնել է ակտ, ասելով փաստաթուղթ նկատի չունեմ, թեև դրանից մեկը փաստաթղթով է, հիշում եք Ավինյանի ուղի խոսքը անցած տարի փետրվարի 10-ին։ Ամեն դեպքում նա Սյունիքից վարձունքներ է զիջել, նա թույլ է տվել մտնի թշնամին տարածք։ Թշնամին արդեն տեղակայվել է, վերջում սրանք ինքը ճանաչեց իր չդիմադրելը չհիմնավորելով, ճանաչեց ադրբեջանական տարածք եւ ավելին հայտարարել է, եթե հիշում եք վերջին իբր ասուլիսում հայտարարել է, որ դեռ ադրբեջանական տարածքներ կան Հայաստանի տիրապետության տակ, եւ նա ասել է, որ գնում ենք դելիմիտացիայի։ Հիմա այս պայմաններում դուք դիմադրության շարժում եք ձևավորում 17 պլյուսներ, որը հաջողության չհասավ։ Այս ընթացքում արդյոք համարժեք են ձեր գործողությունները նրա պահկված եւ արագ ստորագրվող փաստաթղթերին։ Մենք հնարավորություններ ուրիշ ունենք, թե ոչ, եւ կներեք, հնարավոր է, որ դուք հենվեք տիմերում այդ հաղթած անհատականությունների վրա, որոնք ահռելի մեծ ձայներով կարողացան կոտրել իշխանության կամքը։ Քրիս ջան, մի անգամ ասեմ, եթե համարժեք լիներ, իշխանությունը այսօր սանք չէին լինի։ Դե հասկանալի է, այդ դեպքում այսինքն նշանակում է համարժեք չի եղել։ Արդյոք չի ներվի եւ ընթերությունները, եւ ընթերություններն ու սխալները, որոնք որ նաեւ այդ պայքարի ընթացքում են բացահայտվել, հիմա մենք փորձում ենք դրանք շտկելով գնանք, բայց արդյոք մենք ունենք այնպես մի գործիքակազմ, որը միանգամից խնդիրը կլուծի։ Ոչ, չունենք, դրա համար է փնտրտուկը գտնել լավագույն լուծումը։
Իսկ այդ փնտրտուքի մեջ Սիմոնի ծնողները Աբազյանին, ազգային անվտանգության ծառայության պետին, գնացել շրջափակել են շենքի մուտքը, մեզ էլ հրավիրել են իրենց մոտ, պահանջեցին երկու ժամ լրագրողներին, պահանջեցին եւ երկու ժամ հետո Աբազյանը իրենց ընդունեց։ Համարեն դեպս 2.5 ժամ էլ մնացել էին ներսում եւ քննարկում էին ծավալել։ Ինչու նույն պատգամավորները, եթե այդքան շատ են ուզում պարոն Աբազյանի հետ ուղիղ խոսք ու զրույց ունենալ, ինչու չեն գնում այդպես պարզաբանվել։ Դուք հասկացում եք, որ մենք անկեղծորեն ուզում ենք, որ վիճակը փոփոխություն ունենա։ Չեմ մտածում եմ ինչու այդ լուծումը չեք մտածել։ Շատ պարզ մի բան կա։ Ուրեմն Աբազյանը եւ մնացած բոլոր կառավարության ենթակա ու կառավարության անդամները ենթակա են այս շենքին ու այս պարլամենտին։ Դա հասկանալի է։ Ամբողջ հարցը նա է, որ այս մարդիկ ինքնուրույնություն չունեն։ Վերջ։ Եվ երկրորդը, քաղաքական մեծամասնությունը ըստ էության դարձել է կառավարության հլու հնազանդ կամակատար, որովհետեւ կառավարությունն է ծնել այս մեծամասնությանը, ոչ թե մեծամասնությունն է ծնել կառավարություն։ Իդեպ բնակիչներն ասում են, նախագահը ինչու ձեր թիրախում չի հայտնվում, քաղաքացիները մեր։ Ասում են, ինչու նախագահը, որը մշտապես լեգալացնում է Նիկոլ Փաշինյանի ապազգային քաղաքականությունը։ Սուրժան, բոլոր պաշտոնատար անձին, ովքեր քիչ թե շատ առնչություն ունեն մեր թիրախում, ցա նաև մեր քաղաքացիներին փոխանցեք, բոլորը անխտիր կապ չունի նախագահ է, կառավարության ղեկավար է, կառավարության անդամ է, ենթակամարի ղեկավար է, թե ով է, կապ չունի։ Նույն մեղադրանքները կիսում է հավասարաչափ։ Բնականում նույն պատասխանատվությունը կիսում է։ Եվ վաղը միշտ երբ որ իշխանապահություն եղավ, ու այս հարցերին պետք է պատասխան տան, չէ՞։ Իդեպ վաղը, չէ՞, միշտը կենտրոնի դատարանում շարունակվելու է իմ եւ Հակոբ Մարտիրոսյանի հայցի քննությունը, հաղորդման քննությունը, որով մենք պահանջել ենք առավելույթ պետական դավաճանության համար քրեական գործառույթը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Հույսուն եք դատախազությունը։ Չգիտեմ, պայքարը տանում են։ Չէ, դատախազության դեմ է մեր բողոքը։ Ոչ, մեր բողոք, մեր հաղորդումը, որ դատախազությունը եւ քրեական վարույթ իրականացնող մարմինը, քանի որ ընթացք չեն տվել, այդ անգործության դեմ, դատախազության եւ քրեական վարույթ իրականացնող մարմնի դեմ քննվում է կենտրոնի դատարանում։ Հրավիրում եմ ձեզ ընդդեմ։ Շնորհակալություն։ Միջազգի մասը